Մեր մոլորակը փոքրիկ խենթերի մոլորակը, որովհետև բոլորը ինչ որ անում են շատ լավ, ուրախանում են մեկը մյուսի հաջողությունով եւ ամենակարևորը գնահատող չկա, մենք ժյուրիի բան տես բաներ չունենք, մենք ուղղակի ուրախանում ենք մեր փոքրիկների հաջողությունները եւ մեր հաջորդ հյուրը դրան ապացույց դիմավորեք շատ բարձր ծափահարություններով 6 լարերի տիրակալ Սամվել Քերոբյան Versus. Ինչեմ Բարի երեկո Բարց Ինչպես ես Լավ դու Տրամադրությունը Շատ լավ Եկել ես գիտարով Երբ անից սկսվեց այդ ձեր ընկերությունը Դե 8 տարեկանում մի անգամ մորաքույրս երեկոյան եկավ հարցրեց Ուզում ես նվագել գիտար ես ասացի Հա ինչ ու չէ Ինքը ցույց տվեց ոնց ընկեր Արմենը նվագում է Կիլիկիայի սոլոն ինձ շատ դուր եկավ տենց շարունակվեց Դպրոց բնականաբար Հա Ասա խնդրում եմ ու ինչպես է հաջողությունները դպրոցում Լավ ես գերազանցիկ Որ առարկաներն ես ավելի նախընտրում Ես ամենաշատը սիրում եմ անգլերենը ու մաթեմատիկան Շատ լավ է ու ինչպես ես տեսնում վաղվա օրը Չգիտեմ ես ուզում եմ գնամ արտասահման սովորեմ այնտեղ Ջուլիարդ դպրոց Հա վստահ եմ քանի որ գիտես շատ վստահ ասացի ես ուղղակի ես եմ հիմա վստահ որ դա անպայման լինելու է Իսկ ինչ ոչ ես նախընտրում երաժշտություն Ես ամենաշատը սիրում եմ ռոք հետո ջազ հետո դասական հետո պոպ հետո էլ շատ լավ հիմա որ եկել ես մեզ մոտ ակուստիկ գիտարով եթե խնդրեք կնվագեմ հա այդ դեպքում եթե իհարկե ցույց կտաք շատ եմ խնդրում որևէ բան մեզ համար կնվագես շնորհակալ Բնականաբար այս բոլոր ծափարությունները քոնն են բայց գիտես ի տարբերություն բոլորի նաև մեր հերոստատիտողների ես ինձ ավելի լավ զգացի ասա ինչու որովհետև ես էլ մասնակցություն ունեցա չէ այս մոմենտը այս պահողը ես էլի խնդրում եմ հա հետո երբ որ կլինես շատ մեծ երաժիշտ ես վստահ եմ որ այդպես է լինելու միտեղ համերգի ժամանակ որից դալիճում տեսես կասես մենք իրար հետ մի օր նվագել ենք Ես էլ ցես կանեմ, ինձ էլ կհիշեմ բոլորը։ Իսկ դժվար է ընդհանրապես։ Դե սկզբում շատ դժվար էր։ Ես նույնիսկ մտքեր ունեի, որ շատ դժվար է։ Ինչ։ Թույլ կտաս։ Փորձեմ։ Այդ շատ դժվարը տեսնեմ ոնց է, էլի կարծում եմ։ Չէ, այս երգը նորմալ դժվարություն ուներ, բայց մի հատ երգ կա, իմ առաջին երգը Բիթհովենի 3-րդ սիմֆոնիայի մի հնդկարճ մասը, որը Եվրոսայոզի հիմնն է, Օդը Գրադեսցի։ Այո։ Հիմա դա փորձենք նվագենք։ Փորձենք։ Սկզբից նայեք, այս բանը, այս մասերը կոչվում են լադեր։ Իսկ այս առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ լար։ Ուղղակի հիմա որ նվագենք, պետք է նվագենք առաջին լար, ազատ, հետո առաջին լար, առաջին լար, հետո երրորդ լար, հետո առաջին լար, ազատ, այս երկու անգամ մսա, այսը Առաջին լար։ Գիտես ինչ, քանի որ այսպես ոչ ոք չհասկացավ, ես ինչ եմ նվագում։ Ես մի ժամանակ, գիտես, Ա
շատ վաղուց էի, դա համար այսօր այդքան բարձ ստացել, բայց ուզում ասել, որ ես էլ որոշակյորեն ծանոթեմ բարև ձեզ գիտար։ Ուսով եմ մենակ չես եկել։ Իմ մայրիկը, հայրիկը, իմ ուսուցիչը ու իմ ընկերները։ Բնականաբար բարի երեկո տնողներին։ Բարև ձեզ։ Ստիպողական եք տարել գիթար նվագելու, թե չէ։ Ճիշտ ասած, հակառակը ինքն է մեզ ստիպել, որ մենք իրեն տանենք գիթարը, որովհետև այդպես ես անձամբ տենց ոգևորված չէի սկզբից, բայց հիմա շատ իհարկե է։ Ասեք խնդրեմ, իսկ ինչի ոգևորված չէիք։ Դե, որովհետև երբ որ սկսում ես մտածել երեխայի ապագայի մասին, տենց գիտարիստ լինել, չես դիտարկում այդպիսի մասնակցել։ Այսինքն կարծում եք, որ Պոլ Մակարտնի կամ Ջոն Լենոնի ապագան այդքան էլ հաջողակ չի ստացվել։ Չէ, լավ է ստացվել իրանց մոտ, բայց հասնել այդ մակարդակի այդքան էլ հավանական չէր թվում, բայց քանի որ ինքը այդպես բավական ջանասիրաբար եւ հետեւականորեն զբաղվեց իր երաժշտությամբ, կամաց-կամաց մեզ էլ սկսեց համոզել, որ հա, այս կարևոր ու ճիշտ ուղությունն է։ Օրինակ, System of a Down-ի խումբը սկզբում բարերում էր նվագում, մինչև իրանց չտեսավ ինչ-որ լավ producer եւ իրան տարավ հրճակություն։ Ասացի նաեւ, որ ուսուցիչն էլ այստեղ, կներկասնես։ Արմեն Շահվերդյանն է։ Բնականաբար, ինչպես եւ յուրաքանչյուր ուսուցիչ, ունեք շատ աշակերտներ, կարող եք ընդգծել տվյալ դեպքում առանձնահատկությունները մեր այսօրվա հյուրի։ Ինչու հենց Սամվելը, որովհետև կարող եմ նշեմ, որ փոքրիկների մեջ, քանի որ ինքը դասմա դեռ փոքրիկների խմբում, փոքրիկների մեջ առաջի գիտարիստներ, որ շատ արագ ակուստիկից կարողացան գնացնենք դեպի էլեկտրիկ գիտար, եւ դրանով ա որ այսօր Սամվելը այստեղ է։ Շնորհակալություն։ Կան երաժիշտներ, որոնց հետ կա երազանք նվագել։ Դե ես համարյա բոլոր ռոք գիտարիստներին, որ ես սիրում եմ, օրինակ Slash, Randy Rhoads, Creek Hammett, Jimi Hendrix։ Դա Jimi Hendrix-ի հետ չէ։ Դե բարձրավ արդեն։ Արդեն չէ, ցավոք սրտի, բայց ես տեսա, որ հարվածային գործիքներ են դերում բանած։ Սկզբից նվագելուց գիտար, հետո հարվածային գործիքներ։ Չէ։ Բա։ Բանը երկու գործ են կանելու։ Երկու գործը ես գիտարը եմ նվագելու ու հետո իմ ուսուցիչը բարավանն էլ է նվագելու։ Ահա, այսինքն վստահում ես։ Դու հետ։ Դու հետ։ Քանի որ մենք ու մենք ենք, ո՞նց է խփում նորմալ է ուսուցիչը։ Հոլո։ Հա, հա, էլի։ Այսինքն հանգիստ կարող ենք հրավիրել մեզ։ Հարգելի Արմեն, ուզում ենք ես հրավիրել այստեղ մեզ մոտ եւ արդեն լսենք ձեզ, որին ես ձեզ չհանգարեմ։ Ես ես բոլորը կհավաքեմ ու կգնամ։ Բեմն էլ ձեզ։ Thank you.
Kalıtsın bu arada enkan enerji belirti. Daha belirti kalıtsın. Yetek yankı. Amboğç moloraki. Tebal de bu medya ki yankı lini rock. Meşte hun bekmek lini caz vorbesi lini handar dutsun. E de bu ameniş ki lini şat laf amatayınek. Samvel Perokyan. Armel Çahverden. Şunak olsun. Ես գիտեմ, որ քեզ սպասում են շատ մեծ ու շատ գերեզմանոց մրցանակներ, ապագայում շատ մեծ, բայց արի սկսենք մեր մոլորակի մրցանակից, եթե դեմ չես, ուսուցիչ եթե դեմ չի, բերեք նվերները. Մեր մոլորակի պատվերին, կնդրեմ. Այ Հովանես Թումանյանիս հեքիաթներում եմ նույնպես նվիրեմ քեզ, որպեսզի կյանքումդ միշտ լինեն հեքիաթներ։ Ձեզ մեկ անգամի վեր շնորհակալություն, այս բարձր ծափարությունները ձեզ։ Ես համենայնիպես նենց հավեսով լիսկավորվեցի, որտեղ հնչում էր իմ երաժշտությունը, ես հենց ասեցում եմ ռոք երաժշտություն ու Սամվելը իր ուսուցիչ Արմենի հետ միասին կարողացան դա ապահովել։ Մի անգամ եկեք բարձր ծափարենք։